Պարոն Չուքազյանի հետ ընդհանուր առմամբ համաձայն եմ, բացառությամբ մի բանի, պարոն Չուքազյան, որովհետև այո, այստեղ չէ, բայց ցավոք սրտի մենք ունենք մի մենտալիտետ, որ դրսից ավելի շատ ենք վախում, այդ թվում նաև այս իշխանությունները, իսկ հանրային հեռուստատեսությունը Եվրոպական հեռարձակողների խորհրդի անդամ է։ Եվ կարելի է այս կոչը հենց այնտեղ ուղղել։ Չէ, ոչ տեղական, դրա համար ասեցի ընդհանուր առմամբ համաձայն եմ, բացառությամբ մի հարցի, որ կարող ենք այնտեղ դիմել։ Որովհետև այս կոչերի հետ կապված, գիտեք ոնց է, ես համաձայն եմ էլի պարոն Չուքազյանի հետ, որովհետև այս կարա փոխվի, այդ թվում նաև օրինակ, որ ինքնալուծարվի հանրային հեռուստաընկերության խորհուրդը կամ տնօրինությունը, եթե մենք անկեղծ լինենք, ապա գիտենք, որ 30 տարվա մեջ մենք հիմնականում հիմա խոսում ենք քաղաքական լրատվական ծրագրերի մասին, չէ՞, որովհետև օրինակ մնացած կոնտենտի հետ հատկապես վերջի շրջանում ես խնդիր չունեմ, ընդհակառակ բավականին բարձրացել է որակը, ըստ իս, կարող է ես սխալվում եմ, հանրայինի, բայց անգամ ներքին, հա, այսպես ասած, ով հեռուստատեսությունում հետ կապ ունեցել է, այսպես թե այնպես, սա գիտեին, որ լրատվականը ՀՄԵԿ-ի միշտ կոչվել է Վատիկան, ինքը պետություն ա եղել, պետության մեջ, երբեք չի, հա, հանրային խորհրդին, տնօրենին, երբեք չեն ենթարկվել։ Նրանք ուղիղ կառավարվել են այս կամ այն ղեկավարի, մամուլի քարտուղարի կողմից, ինչը շարունակվում է։ Այնպես որ այստեղ պահանջել ինքնալուծարվեր խորհուրդ, տնօրինությունը հրաժարական տա, այդ գալու է ուրիշ տնօրեն, որին մեկը չի ենթարկվելու այդ լրատվականը։ Այսքանը։